Պատանիների և աղջիկների տարիքային շախմատի անհատական առաջնությանը մասնակցում է մայրաքաղաքի և շրջանների 4 տարիքային խմբերի 70 շախմատիստ։ Ամենամյա մրցաշարն անցկացվում է կառավարությանն առընթեր սպորտի պետական կոմիտեի հովանավորությամբ, հիմքում ունենալով մի քանի նպատակ՝ նպաստել շախմատի մասսայականացմանը, բարձրացնել պատանի շախմատիստների վարպետությունը և ամենակարևորը՝ ի հայտ բերել ուժեղագույններին։ Գիտեք, այս մրցաշարը դարձել է ավանդական և մենք անց ենք կացնում ամեն տարի։ Եվ համոզված եմ, որ մրցավարական հանձնախումբն կանի այն ամենը, որպեսզի ի հայտ բերի ուժեղագույն շախմատիստներին, ովքեր կմասնակցեն Հայաստանի Հանրապետության առաջնությանը։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ, շնորհավորում եմ այս մրցաշարի կապակցությամբ և ցանկանում եմ ձեզ ինչպես մարզական, այնպես էլ ձեր կյանքում հաջողություններ։ Առաջնությունն անցկացվում է շրջանաձև մրցակարգով, մեկ շրջանով։ Հաղթողը որոշվում է հավաքած միավորների առավելագույն քանակով։ 4 օր շախմատիստները կպայքարեն ուժեղագույնի տիտղոսի համար։ Արդյունքները կամփոփվեն փետրվարի 26-ին։ Ըստ տարիքային խմբերի մրցանակային տեղեր գրաված շախմատիստները կպարգևատրվեն պատվոգրով և դրամական պարգևով, իսկ լավագույնները Հայաստանի Հանրապետության շախմատի առաջնության կիսաեզրափակչին մասնակցելու հնարավորություն կստանան։ Գոհար Ռուստամյան, Սամվել Սայյան, Օր։